Մեր Աստվածը զսպում է նայել իր այսօրվա եկեղեցուն, որը ընկած է եւ փլատակների վերածված։ Տակ կրակի ծծումն է թափում նրա տանիքից, իսկ նրա պատերը թարախ են ծորում նեղած արյամբ, տարածվելով ամեն օր։ Սա սրբուհի Բրիջիտ Շվեդացու մեծ միստիկի եւ կրոնավոր սրբուհու Մարգարեի խոսքերն են, որ նա լսել է Տեր Աստծուց։ Եվ այսօր սրբուհի Բրիջիտը բավականին մեծ հրճակ ունի եւ բոլոր վերադառնում են նրա հայտնությունների գրքին, Քրիստոսի չարչարանքների մասին, Աստվածամոր եկեղեցու վիճակի մասին, եւ այդ հայտնությունները այսօր շատ արդիական արժեք ունեն։ Անգլիացի մեծ գրող եւ փիլիսոփա Չեստերտոնին, երբ հարցրին, թե ինչն է սխալ այս աշխարհում, նա պատասխանեց. «Ես եմ»։ Կա երկու հասկացողություն՝ ուղղել եկեղեցին, վերադարձնելով այն իր օրթոդոքս սկզբնական նախավիճակին, ուղղափառ առաքելության, որը նշանակում է եկեղեցին պայծառացնել, եւ կամ չարի կողմից արված մի գործողություն, որ կոչվում է նորացնել եկեղեցին, այսինքն կտրել նրան իր արմատներից։ Սրանք իրարամեջ հասկացողություններ են։ Սակայն լինելով եկեղեցին մարդկային ինստիտուտ, միշտ ենթակա է եղել մարդկային սխալների զոհը դառնալու, եւ դարերի վեր մեծ սրբերը, ահա, աստվածային հայտություններով առաջ են եկել եւ բարձրաձայնել այդ մասին։ Հիշենք Սուրբ Աթանասին, որ խոսում էր Պատրիարքի դեմ, Սուրբ Հովհաննես Ոսկաբերանին, որ նույնը արեց, եւ երկուսն էլ արտաքսվեցին երկրից։ Ահա, կաթոլիկ եկեղեցին միշտ ուշադիր է իր սրբերի ձայնին։ 11-րդ դարում Գրեգորյան ռեֆորմները եղան եկեղեցու պայծառացման, 13-րդ դարում Պապ Ինոսենտ III-ի կողմից սկսվեց եկեղեցու պայծառացումը, ապա դոմինիկյան և ֆրանցիսկյան սրբերի պայծառացումը, որոնք բերեցին ծայրահեղ աղքատությունը եւ կուսակրոնության ուխտը որպես բացարձակ պարտադիր բոլոր հոգեվորականների համար, ապա Հիսուսյան ավետարանական առաքելությունը վերականգնվեց եկեղեցում եւ եկեղեցին նորից դարձավ մարտնչող հերոս, եւ այս պայծառացման գործողությունները տարածվեցին բոլոր ոլորտների վրա՝ քաղաքական, սոցիալ-տնտեսական, մշակութային։ Սա վերելք էր եվրոպական քաղաքակրթության հաստատումը, այն քաղաքակրթությունը, որ այժմ ամբողջ աշխարհը գալիս է դեպի Եվրոպա, ինչու՞, այս սրբերի, այս պայծառացման շնորհիվ։ Սրբուհի Բրիջիտը իր հայտնություններով բերեց կաթոլիկ եկեղեցու պայծառացման մի խթան, որտեղ նրա խոսքը, որը տրվում էր Քրիստոսից եւ Աստվածամորից, շատ ուժեղ էր, եւ նրա ձայնը լսում էին Պապից մինչեւ վերջին հավատացյալը. «Tam in capite quam in membris», ասում է լատինական առածվածը, որը նշանակում է «այնպիսին, ինչպիսին գլուխն է, այդպիսին էլ մարմնի անդամներն են, եւ եթե գլուխն է հիվանդ, մարմինը կործանված է ու փլված»։ Ահա այսպես, սիրելիներս, եկեղեցու առաջնորդից կախված է շատ բան, եւ եթե եկեղեցու առաջնորդը չարափառ է, սպասիր ազգի կործանում։ Սրբուհի Բրիջիտը, Բրիջիտ Շվեդիայի անունով, այս սրբուհին նորից իշխանական ընտանիքից էր, ամուսնու մահից հետո նա դառնում է միանձնյա վանականուհի եւ հիմնում է Բրիջիտյանների միաբանությունը։ Նրա հայրը ասպետ էր եւ շրջանի վարչապետն էր, եւ նա 14 տարեկանից ամուսնացած էր Նարգի լորդի հետ, ուներ 8 երեխա,
4 աղջիկ, 4 տղա, որից ապրեցին միայն 6-ը։ 1344-ին Բրիջիտի ամուսինը ուխտագնացության է մեկնում դեպի Իսպանիա, Կոմպոստելա, Սուրբ Հակոբոսի սրբատեղին, և ապա վերադառնալուց հետո նա վախճանվում է։ Ահա Բրիջիտը իր ամուսնու մահից հետո միանում է ֆրանցիսկյանների երրորդ կարգի միաբանությամբ, ապա ինքը հիմնում է ֆրանցիսկյանների կարգի վրա Բրիջիտների գտասերտության միաբանությունը։ 1370 թվականին պապ Ուրբան 5-րդը տալիս է իր պապական մանդատը և հաստատում է Բրիջիտների միաբանությունը։ Պետք է ասել, որ 10 տարեկանից Սրբուհի Բրիջիտը կենդանի տեսիլներ է տեսնում, Քրիստոսը խաչի վրա, որ խոսում է իր հետ։ Եվ ահա սարսափած այս երեխան աղջիկը հարցնում է. Այս ովքեր քեզ հետ այսպես վարվեցին, երբ նա տեսնում է խաչի վրա արյունակով կամ եղող Քրիստոսին, և Քրիստոսը նրան պատասխանում է. Նրանք, ովքեր ատում են ինձ և մերժեցին իմ սերը։ Եվ այսպես իր ամբողջ կյանքի ընթացքում Սրբուհի Բրիջիտը արժանանում է երկնային այցելություններին։ Տերը բացահայտում է նրան իր չարչարանքների ամբողջ պահերը։ Նա ստացել էր 5480 հարվածներ իր մարմնի վրա։ Եվ որպեսզի մարդիկ մխիթարեն տիրոջը, Սուրբ Բրիջիտը հանձնարարում է աղոթել 15 հայրմեր և 15 ողջույն մայրամ։ Ուղեկցությամբ այս 15 Օ բացակայությունների, որը Օ Եզու, Օ Ռեքս, Օ Դոմինե Եզու Քրիստե, Օ Հիսուս, Օ Արքա, Օ Տեր իմ Հիսուս Քրիստոս։ Այսինքն թե, երբ որ դու հոգով սիրում ես և արտահայտում ես, անգամ տալիս ես Հիսուս անունը կամ Մարիամ անունը, այդ շնորք է բերում քեզ։ Իր կենդանության ժամանակ բացի հայտնությունները նաև Սրբուհի Բրիջիտը կատարում էր մեծ հրաշագործություններ։ Հայտնի է այս իր միազնուհիներից մեկը, որը գույր էր։ Եվ ահա խնդրանքով նա Բրիջիտը կանգնում է աղոթքի և խնդրում է տիրոջը բուժել այս միազնուհուն, և նրա աղոթներով շուտով այս վանականուհին ետ է ստանում իր տեսողությունը։ Բայց ահա միազնուհին ետ է գալիս Սրբուհի Բրիջիտի մոտ և ասում է. «Խնդրում եմ ետ տուր իմ աչքերի կուրությունը, քանզի մթության գեղեցկության մեջ ես միշտ տեսնում էի Աստծուն, բայց մինչդեռ այս օրվա լույսից իմ հոգու լույսը հիմա խավարեց»։ Այսպես սիրելիներս, Սուրբ Բրիջիտը իր միստիկ հայտնություններով մեզ սովորեցնում է մեր հավատքի հիմնական դրույթները որպես ուղղափառներ։ Օրինակ, Տեր ասում է, որ անմաքուր ոգին բռնված է, բռնում է նրան, ով որ փնտրում է իր արած գործի համար գովեստ և ինքնաճանաչում։ Ավելի մանրամասնորեն այս մասին շնորհքի և չար ոգի բռնվածության, չար ոգու հարձակումների մասին ասում է Աստվածամայրը Սուրբ Բրիջիտին. Նա, ով ունի Սուրբ Հոգին իր մեջ, դա արտահայտում է հետևյալ կերպ։ Առաջինը, մարդը աշխարհային ամեն ինչի մեջ արժեք չի տեսնում այլևս։ Երկրորդ, այդպիսի մարդը մարմնի հաճույքները բթանում են այդպիսի մարդու մեջ և սառեցված են։ Նրա մարմին մահացած են, մարմնի զգայարանները։ Երրորդը, բոլոր պարագաները մարդը համբերող է և խոնար փառաբանում է Աստծուն։ Չորրորդը, մարդու միտքը հակված է միայն բարի կամեցողության և սիրտը սիրո թրթրի դեպի բոլոր մարդիկ, նաև իր թշնամիները։ Հինգերորդը, մարդը հակված է պահեցողության, խուսափում է անգամ օրինական, ասենք ոչ մեղանչական բաներից, ինչպես ճող ճաշկերույթներ, տոնակատարություններ և այլ են։
Վեցերորդը մարդը Աստծո ներկայությունը եւ Աստծո հետ է իր բոլոր նեղությունների մեջ եւ միշտ այդ նեղությունների մեջ նա փառք է տալիս Աստծուն։ 7-ը մարդը լքում է ամեն ինչ, յետևում է Քրիստոսին, նա խնդրում է լքել բոլոր երկրային բարգավաճումները։ Ահա այսպեսին է Սուրբ Հոգով լցված մարդու ոչ երկրային կերպարը։ Սիրելիներս, նայենք ինքներս մեզ կամ շրջապատ տեսնենք, քանի այսպեսի մարդ գիտենք։ Եվ չար հոգով, ոգիներով բռնված մարդկանց Աստվածամայրը նկարագրում է հետևյալ կերպ։ Իդեպ չարը, իրենք ասում են հիմնականում սատանա, դե, բայց հայերեն բառը չարքը շատ հոգևոր է եւ ես ամեն անգամ կարդալով գրաբար տեքստերը ապշում եմ, թե որքան հոգևոր է հայերեն լեզուն։ Արարել բառը դա ստեղծելու հետ է կապված, ար, եւ չարարել բառը դա քանդելու եւ արարչագործությունը փլատակների վերածելու հետ է կապված, որ մենք ասում ենք չարք։ Եվ ճիշտ է, սատանայի ուժերը նկարագրել չարք բառով հոգնակին չարի։ Եվ այս չարքով բռնված մարդկանց համար աշխարհը շատ քաղցր է։ Պատիվներն ուշադրության կենտրոնում լինել նրա երազանքն է ու նպատակը։ Ընդունակ է ատելու սրտով եւ երբեք չի ներում, միշտ հիշում է, սպասում է իր ողահանելուն։ Նա համարձակ է, այնքան համարձակ, որ արդեն գլուխ է բարձրացնում անգամ Աստծո դեմ, գործում է Աստծո դեմ, որպեսի լինի լիդեր կամ որպեսի լինի այս ամբողջ սիրահարը։ Նա երբեք չի տեսնում չարության արմատը իր մեջ, այլ արդարացնում է իր բոլոր չարարարքները։ Ամեն առիթ փնտրում է, որպեսզի աշխուժացնի իր միտքը մարմնի անմաքրություններին տալով հաղորդ։ Եվ նա շատ մեծ վստահություն ունի, որ ապրելու է շատ երկար, եւ իր իմացած երջանկությանը պիտի հասնի ամեն գնով, ապրելու է եւ չի մեռնելու։ Ահա, սիրելիներս, աշխարհային հիմար մարդու մտածողությունը բռնված չար ոգիներով։ Շատ դժվար է կարդալ Սուրբ Բրիջդի հայտնությունները եւ հասկանալ մանավանդ Քրիստոսի պատգամները։ Օրինակ այնտեղ միտեղ ասում է, որ իր սիրեցյալներին, եթե նրանք կատարյալ չեն, բայց իրենն են, անգամ ինքը մատնում է դևերին եւ պահ է տալիս այդպիսիների հոգին դևին, բայց իշխանություն չի տալիս դևին, միայն դա անում է, որպիսի հոգին շահի։ Այսպիսի բաներ, որոնք գուցե մեծ միստիկները հասկանան, բայց հասարակ ընթերցողի համար դժվար է հասկանալ։ Ամեն դեպքում Սրբ Բրիջիդի հայտնությունները շատ քննարկվել են, այն ուրեմն երկար տարիներ քննարկվել է Պապ Գրեգորի 11-րդից 1371-ից մինչև 78-ը, Բոնիֆես 9-րդից 1289-ից մինչև 1404-ը, նրա հայտնությունները քննարկվել են հատուկ կոմիտեի կողմից հավատաքննության տիեզերական Կոնստանսի եւ Բազիլի ժողովներում 1414-ից մինչև 49 թվականները, եւ վերջապես կաթոլիկ եկեղեցին հայտարարեց դրանք ճշմարիտ եւ աստվածային, սակայն ոչ կանոնական եւ ոչ պարտադրող։ Այսինքն, անձնական հայտնություններ են դրանք, մենք կարող ենք դրանից սովորել, կարդալ կամ չկարդալ, դա պարտադիր չէ։ Չի եղել համարյա թե աշխարհում եկեղեցու պատմության մեջ մի դեպք, որ սրբուհին իր անձնական հայտնություններով կանոնական սրբության վերածվի։ Ինչպես ասացի, սիրելիներս, կանոնական սրբադասությունը դա անսխալական է եւ հավերժական, եւ դա վկայում է, որ մարդը ապրել է շնորհքի մեջ։ Ահա ինչու խորհուրդ է տրվում մանավանդ քահանաներին, հոգեվորականներին, կարդալ
Սուրբ Բրիջիդի հայտնությունները, որովհետև այնտեղ շատ մանրամասներ նկարագրվում է վատ եկեղեցականների և եպիսկոպոսների դատապարտման մասին, դժողքը և ձողքի պատկերները, որ ցույց է տրում Սուրբ Բրիջիդին։ Ինչ է ինձ որպես քրիստոնյա շվեդացի այս սրբուհին ասում։ Սրբուհին ասում է, որ Աստված կենդանի է և Աստված աշխատում է իր առաքյալների հետ։ Եվ ինչ որ ահազանգում է Սրբուհի Բրիջիդը, վերաբերվում է հենց ինձ անձնապես, ինչպես Չեստերտոնն է ասում, ինչն է այս սխալ այս աշխարի և պատասխանը ես եմ։ Նույն պատասխանն է, որ մեզ տալիս է Սուրբ Գրիգորը, նույն պատասխանն է, որ մեզ տալիս է Սուրբ Խորենացու ողբը, նույն պատասխանն է, որ այսօր իմ բերանը ես բացում եմ և մանկապես փառաբանում Աստծուն և հայտարարում իմ անձնական մեղքերը և իմ ազգի անձնական մեղքերը, և դա իմ համար առաջի առաքինությունն է։